Կարգորը ոսուն և Սուրբ Հոգուն ամեն։ Այսօր եկեղեցին կարդում է Ղուկասի ավետարանից 16-րդ գլուխը, Կարգորը ոսուն և Սուրբ Հոգուն ամեն։ Իր աշակերտներին էլ ասեց. Հարուստ մի մարդ կար, որ մի տնտես ուներ, նրա վրա գանգատ եղավ իրեն, որպես թե իր ունեցածը փչացնում էր։ Ուստի կանչեց նրան և ասեց նրան. Ինչ է այս, որ քո համար լսում եմ։ Քո տնտեսությանդ հաշիվը տուր, որովհետև այլևս չես կարող տնտես լինել։ Տնտեսը իր մտքի մեջ ասեց. Ինչ անեմ, որովհետև իմ տեղս տնտեսությունը ինձանից վերցնում է։ Հողագործություն չեմ կարող անել, մուրալվել ամաչում եմ։ Գիտեմ ինչ պիտի անեմ, որպեսի երբ իմ տնտեսությունիցս հանվեմ, ինձ իրենց տունը ընդունեն։ Իր տիրոշ պարտականները մեկիկ-մեկիկ իրեն կանչելով ասեց առաջինին. «Դու իմ տիրոջը ո՞ր չափ պարտք ունես»։ Նա էլ ասեց. «100 մար ձեթ»։ Ասեց նրան. «Գիրը տար և շուտով նստիր 50 գրիր»։ Հետո մյուսին ասեց. «Դու ո՞ր չափ պարտք ունես»։ Նա էլ ասեց. «100 քով ծորեն»։ Ասեց նրան. «Գիրը տար և 80 գրիր»։ Տերը անիրավ տնտեսին գովեց, որ խելացիությունով վարվեց, որովհետև այս աշխարհի որդիները իրենց ցեղի մեջ լուսով որդիներեն ավելի խելացի են։ Ես էլ ձեզի ասում եմ, անիրավ մամոնայից ձեզ բարեկամներ արեք, որպեսի երբ նա պակասի ձեզ հավիտենական բնակարանների մեջ ընդունի։ Նա, որ քիչ բանի մեջ հավատարիմ է, շատի մեջ էլ հավատարիմ կլինի։ Եվ նա, որ քիչի մեջ անիրավ է, շատի մեջ էլ անիրավ կլինի։ Ուստի եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չլինեք, ճշմարիտ հարստությունը ով պիտի վստահի ձեզ։ Եթե օտարի բանի մեջ հավատարիմ չլինեք, ձերը ով պիտի ձեզ տա։ Ծառան չի կարող երկու տերերի ծառայություն անել։ Վասնզի կամ մեկին պիտի ատի և մյուսին սիրի, կամ մեկում պիտի հարի և մյուսին արհամարի։ Չեք կարող ծառայել Աստծո և մամոնային։ Երբ որ մտածում էի այս խորամանկ տնտեսի առակի մասին, մի քանի միտք եկավ։ Առաջի միտքը սա էր, որ դժվար է մեծ պահքի շրջանում քարոզել այս նյութերը, որովհետև անդադ քարոզվել է և անդադ մենք լսում ենք և անդադ ոնց որ թե նույն բանը կրկնվում է։ Սակայն Ղուկաս ավետարանիչը գործ կահակելոցի մեջ ասում է, որ Աթենքի ժողովուրդը, աթենացիները և այնտեղ գտնվող բոլոր օտարականները ոչ մի ուրիշ բանով չէին պարապում, բայց միայն նոր բան ասեն կամ նոր բան լսեն, և մենք իհարկե այդ աթենացիների չնմանվենք, որ անընդհատ նոր բան ասենք կամ նոր բան լսենք, որովհետև Աստծո խոսքը անփոփոխ է։ Աստծո խոսքը միշտ նույնն է, քանի դար արդեն նույնն է, բայց մենք երբ որ կարդում ենք Աստծո խոսքը և տեսնում ենք տեղեր, որ չի համապատասխանում մեր կյանք այդ անփոփոխ Աստծո խոսքին, ի՞նչ կանենք։ Այսօրվա քրիստոնյաները ահագին չակերտավոր, տաղանդավոր են և Աստծո խոսքն են փոփոխում, համապատասխանում են իրենց կյանքին, Աստծո խոսքը կարդում են և նենց են մեկնում, որ իրենց կյանքը բանը լինի, Աստծո խոսքով արդարացնեն։ Սակայն ճշմարիտ քրիստոնյաները, ճշմարիտ հավատացյալները պիտի իրենց կյանքը փոխեն և համապատասխանեն Աստծո խոսքին։ Սա շատ կարևոր բան է, որպեսզի մենք կարողանանք մեր կյանքերը փոխենք և համապատասխանենք Աստծո խոսքին։ Տեսեք, երբ էր, որ մեծ բախքը սկսվեց, կարծես 3 դիներ, չէ՞, այսօր արդեն կեսն ենք հասել, չորեքշաբթի օրը միջին կա լինելու, մենք անցածքի խաբար չեղան, և ես ձեզ հավատացնում եմ, որ մեր կյանքերն էլ այդենց անցնելու է, և մի օր անսպասելիորեն տեսնելու ենք, որ հայտնվել ենք մեր մահվան վիճակում և մեռնում ենք։ Ոնց որ ես վերջերս իմ 45-ամյակն էր, ես մտածում եմ, ես 45-ամյակի ոնց անցավ խաբար չեղա, իրոք այնպես անցավ, ոնց որ 3 ծնված լինեի կամ 3 դպրոց գնացած լինեի, բան շատ արագ անցավ, ես հավատացնում եմ ձեզ, որ այդենց արագել անցնելու է, և մենք հայտնվելու ենք մի օր Աստծո առջև, որը պահանջելու է մեզանից մեր տնտեսության հաշիվը։ Երբ որ մտածում եմ ես քարոզչության մասին, որտեղ 3 երեկ էր, մի խոսքով, մի երկու օր առաջ համլետ եղբայրը ինձ ասեց, որ
այսօր ես պիտի քարոզեմ, երբ որ մտածում էի, որ նոր բան չկա ասելու, եւ մտածում էի ես թեմայի շուրջ, 4 տարբեր բաներ եկավ, որ Տեր Աստվածը ինձ բանարեց, ցույց տվեց, որ առնվազն 4 բաներ կա, որի մասին կարելի է քարոզել, եւ ես մտածում էի դրանից որը ընտրեմ, այդ 4 նյութերից, այս տնտեսի հետ կապված. Բայց երբ որ այսօր առավոտյան կարդում էի եկեղեցու նյութը, տեսա, որ եկեղեցու նյութը 16-րդ գլուխը ամբողջությամբ է ընթերցում, որի մեջ կար նաև Աղքատ Ղազարոսի պատմությունը, եւ Տեր Աստված ասեց այն 4 նյութերը մոռացի, եւ այսօր խոսա Դատաստանի մասին, Դատաստանի հավատացյալների Դատաստանի մասին։ Գիտեք, հավատացյալ անհավատ Դատաստանը շատ պարզ է, ով որ Հիսուսին չի ընդունում, արդեն իսկ դատապարտության մեջ է, ասում Ավետարանը, ով որ օրենքը չի պահում, առանց օրենքի էլ պիտի դատվի, ով որ օրենքն է պահում, օրենքով պիտի դատվի, բայց այստեղ հավատացյալների հետ կապված, հավատացյալների Դատաստանի հետ կապված ուզում եմ մի քանի բաներ սերտենք միասին։ Ու ինչպիսին է լինելու Դատաստանը, մենք շատ հաճախ մտածում ենք, Տեր Աստվածը հենց օրենքներ է տվել մեզ, մեզ դժվար բեռներ է դրել մեր ուսերին, որ մենք չենք կարանալու այս բեռները կրենք, չենք կարանալու տակից դուրս գանք Աստծո պատվիրանների, եւ Աստված մեզ դատապարտելու է, քանի որ չենք կարողանում արանենք։ Եվ շատ հաճախ այսպես մտածելով հավատացյալները հուսահատության գիրկն են ընկնում, անընդհատ, որտեղ մենք տեսնում ենք, որ անընդհատ մենք մեղք ենք գործում, անընդհատ մեղք ենք գործում, եւ մեզ մտածում անընդհատ մեր մեղքերի պատիժը գալու է մեր վրա, եւ այսպես կարծես բան չենք գտնում, լուսման կարիք չենք զգում։ Մի ծայրահեղություն էլ կա, որ մարդիկ ասում են, թե Հիսուսը մեր մեղքերի արծը լուծել է իր արյունով, ինչ գիտեն կարանք անենք, եթե այսպես չեն էլ ասում, այսպես մտածում են, որտեղ իրանց կյանքից սա է երևում, մտածում են, որ մեկը Աստված լուծել է մեր մեղքերի արծը Հիսուս Քրիստոսի միջոցով, եւ այսպես արքայնանում են, որը անօգության եւ սատանայի մեկ ուրիշ խաբերությունն է, որ մարդիկ ընկնում են սրա մեջ։ Ուրեմն մենք միշտ պետք է հիշենք, որ այո, Աստված Քրիստոսով լուծել է մեր հարցը, բայց Դատաստանը լինելու, եւ այս Դատաստանը պետք է իմանանք, թե ոնց է լինելու։ Հովհաննես Ոսկեբերանը, երբ որ կարդում է իր քարոզները, որ դժոխքից էր խոսում, շատ հետաքրքիր է, ինքը որ այնպես գրվածներ չի գրել իր քարոզները, այն ժամանակ արագագիր, այսպես բան են եղել, մարդիկ են եղել, ոնց որ հիմա էս զայնագրվում, այն ժամանակ ձեռքով են զայնագրել, ինչ որ խոսելա արագ-արագ գրել են, եւ հետո այսպես բաժանել են կայսրությունով մեկ, եւ այնտեղ այդ բանը տեսնում ենք, որ քարոզի ժամանակ ընդհատել են, խոսել են, երբ որ ինքը դժոխքից է խոսածել, իրան ասում են, հերիք, ես կան ես դժոխքից խոսում, որովհետեւ մարդիկ ինքը այնպես է խոսածել դժոխքից, որ մարդիկ սկսել են իրանց կուրսքին ուժեղ հարվածել, լացել, այսպես ող եւ վայնասուն ա լսվել դահլիճում, եւ իրոք այսպեսի վիճակ ա եղել, եւ իրան ասել ինչ ես դժոխքից խոսում, այդքան որ մարդիկ տենց հուսահատ ճիչերի բաների մեջ են ընկնում, ինքը ասել ա ճիշտ ասած, որ ինձ որ իմ ուզածով ներ, ես մենակ դժոխքից են խոսայի, ուրիշ ոչի բանից չէի խոսա, անդհատ կհիշացնեի հավատացյալներին, բայց չեք կարողանա տանեք դժոխքի մասին այսքան շատ քարոզություն, բայց ես խոսում եմ դժոխքից, որպեսզի դուք դժոխք չընկնեք, այս էր Հովհաննես Ոսկեբերանի քարոզությունը դժոխքից, Տեր Աստվածը մեզ սպառնում է դժոխքով, որպեսզի մենք դժոխք չընկնենք, եւ դժոխքը իրականություն է, եթե իրականություն չլներ, Տեր Աստվածը մեզ սրա մասին չէր խոսա, ինչ իմաստ ունի, որ Աստված մեզ խափի, ոմանք ասում են դժոխքով խափում ա, որ մենք լավ կյանք ապրենք, բան Աստված խափելու կարիք չունի, ինքը խափելը, սուտ խոսելը, մեղք գործելը, սրանք թուլության նշաններ են, որ Աստված ոչ մի թուլություն չունի իր մեջ, որպեսզի այդպես բաներ անի, Աստված կատարյալ հզոր զորավոր մեկն է, եւ իմաստ չունի, որ ինքը սուտ խոսի կամ մեղք գործի, եւ այլ սա անհնար է, որտեղ սրանք թուլություններ են եւ տկարություններ են, որ Աստծո մեջ չկա։ Ուրեմն եթե Աստված խոսում է դժոխքից, իրոք դժոխքը կա, եւ Հիսուսն է խոսում դժոխքից ավելի կոնկրետացված, եւ մեզ վախեցնում է, որպեսզի մենք իրոք վախենանք, մեր կյանքերը փոխենք եւ դժոխք չընկնենք, ինչպես Նինվեի պատմության մեջ Հովնան Մարգարեին, երբ որ ինքը ասում էր գնա եւ Նինվեին քարոզի, որ պիտի Նինվեն կործանվի, Տեր Աստվածը որոշել էր կործանել Նինվեն, բայց
բայց սպառնում էր, որպեսզի չկործանի։ Եթե նինվեցի դարձի չգային, Սոդոմ Գոմորի նման պիտի կործանվեին, բայց քանի որ դարձի եկան, նինվեն փրկվեց, հա, ուրեմն տեսեք, սպառնաց Աստված, որպեսզի այս մարդիկ այդ սպառնալիքից վախենալով իրենց կյանքը փոխեին և Աստված սպառնալիքը չիրագործեր։ Եվ երբ որ մարդիկ այսպես ասեցին, վայնասուն էին, բարձրացնում, ողբեին, բարձրացնում և ասում էին, ինչ անենք, Հովհաննես ոսկեբերանը ասում էր, դուք պետք է ապաշխարեք, եթե ապաշխարեք, Աստված կների ձեր մեղքերը։ Իրանք ասում էին, բայց ոնց ապաշխարենք, չէ՞ որ դու մեր մեղքերը սենց դրեցիր մեր աղջեր, մենք նենց մեզ մեղքեր են գործել, որ անհնար է, որ Տեր Աստված ների։ Ինքը ասում էր, այո, դուք ճիշտ եք ասում, բայց Աստծո ներողությունը, Աստծո ողորմածությունը, Աստծո սերը նման է մի օվկիանոսի, իսկ ձեր բոլոր ամբողջ մարդկության գործած մեղքը նման է մի կայծի, և այդ կայծը երբ որ ընկնում է օվկիանոսի մեջ, այդ օվկիանոսի մեջ վերանում է, և ասում է, սա ձեր բոլորը չի, օվկիանոսը սահմանափակում, սահմանափակություն ունի, ինչ կարելի մեծ լինի, ինչ կարելի անսահման թվա, բայց ինքը սահմանված է իր սահմանների մեջ, իսկ Աստծո սերը և ողորմածությունը անսահման է, միայն թե ապաշխարի, միայն թե անկեղծ սրտով դարձի արի, քո կյանքը փոխի, և Աստված պատրաստ է մեր բոլոր մեղքերը ներելու և մեզ հավիտենական կյանք պարգևելու։ Ահա, երբ որ Տեր Իսուսը ասում էր, որ անհավատները ավելի իմաստուն են, քան հավատացյալները իրենց գործի մեջ, ինչ էր նա ուզում ասել, որ անհավատները, որ հույս չունեն հավիտենական կյանքի, չգիտեն դժողքի մասին, չգիտեն դրախտի մասին, իրանք ես կյանքն է իրանց հիմնական կյանքի, իրանք ամեն բան անում են, որպես ես կյանքում իրենց լավ լինի, ամեն բան, իմաստությամբ են վարվում, բայց ամեն հավատացյալներս, որ լավ իմանալով դժողքի մասին և լավ իմանալով արքայության մասին, այնպես են կապրում, կարծես այդ բաները գոյություն չունեն, և մեր տնտեսությունը, որ Աստված տվել է մեզ, մենք այսպես վատնում ենք, մսխում ենք, և չենք վախենում, որ եկուց կանգնելու ենք Աստծո դատաստանի առաջ, և հիմարությամբ ենք վարվում, մեղքեր ենք գործում արքային, չմտածելով, որ դժողքը կա, դատաստանը կա, արհամարում ենք Աստծո կանչերը, Աստծո պատվիրանը, արհամարում ենք, չհիշելով, որ Աստված աշխարհի սկզբից մեզ համար բան էր պատրաստել, իր թագավորությունն էր պատրաստել, և որպեսի այս ամեն ինչ ավելի հստակ լինի, Տեր Իսուսը պատմեց նաև աղքատ Ղազարոսի առակը, որ այս հարուստը շատ այսպես լավ ապրում էր, ճոխ ապրում էր իր կյանքում, և բայց իր վերջը վատ եղավ, իսկ Ղազարոսը, որ նեղության մեջ էր, աղքատության մեջ էր, իր վերջը լավ եղավ, և այսպիսով Տեր Իսուսը սովորեցնում էր, որ մի մտածեք, որ այս կյանքը այս կանով ավարտվում է, կյանքից հետո, այս երևացող կյանքից հետո մի հավիտենական վիճակ գոյություն ունի, և մենք այս վիճակի մեջ պիտի հայտնվենք։ Պողոս առաքյալը Կորինթացիներին ուղղված իր թղթում գրում է, վասնզի պետք է, որ ամենքս էլ Քրիստոսի ածյանի առջև ներկայանանք, որպեսզի ամեն մեկը իր մարմնավոր հրաշքների փոխարեն առնի, ինչ որ գործել է, թե բարի և թե չար։ Կորինթոսի եկեղեցում գրված այս նամակում, երկրորդ նամակում, Պողոս առաքյալը հիշեցնում է հավատացյալներին, ասում է, պետք է, որ ամենքս էլ Քրիստոսի ածյանի առջև ներկայանանք, ամենքս, բոլոր հավատացյալներս, պետք է Քրիստոսի ածյանի, այսինքն դատաստանի առջև ներկայանանք, որպեսզի ամեն մեկը իր մարմնով արածների փոխարեն հատուցում ստանա, ինչ որ գործել է, թե բարի և թե չար, այսինքն բարի գործողները բարի հատուցում պիտի ստանան, այդ ածյանի ժամանակ չար գործողները չար հատուցում պիտի ստանան։ Քանի որ պարքի օրերն է, և մենք այս պարքի օրերի մեջ պետք է փոխենք մեր ապրելակերպը, մեր քրիստոնեական ուրեմն կենցաղավարություն, ինչպես Համլետ եղբայրն էլ ասեց, պետք է իրոք մեր կյանքը փոխվի Աստծո ավետարանի պատգամի, եկեք կարդանք ինչ ա կարդում եկեղեցին ամենասկզբից պահքը սկսելու ժամանակ։ Եսայի մարգարեության գիրքն ա, որ ասում է, իմ ընդունած ծոմապահությունս անիրավության կապերը քանդելը, լուծի կապերը թուլացնելը, հարստահարություն կրողները ազատ թողնելը, ամեն լուծ կտրելը, հացը սովածին բաժանելը, թափառական տնանքներին տունդ ընդունելը, ներքին հացնելը ու մարմինդ անտեսելն է, այն ժամանակ քո լույսը առավոտի պես պիտի ծագի և բժշկությունդ
շուտով պիտի հայտնվի։ Քո արդարությունը քո առջևից պիտի գնա, ու տիրոջը փառքը քո ետևից պիտի քեզ պաշտպանի։ Այն ժամանակ պիտի կանչես, երբ Տերը պիտի պատասխանի, պիտի աղաղակես, և նա պիտի ասի, ահա ես։ Եթե քո մեջիցդ լուծը մատով ցույց տալու ու չար խոսքերը վերացնես, եթե սովածին հոժարությամբ կերակրես, եթե կարոտի հոգին կշտացնես, այն ժամանակ քո լույսդ խավարի մեջ պիտի ծագի, և քո խավարդ կեսորվա պես պիտի լինի։ Տերը միշտ քեզ առաջնորդություն պիտի անի, քո հոգին երաշտի ժամանակ պիտի կշտացնի, ոսկորներդ պիտի զորացնի, դու ջրարդի պարտեզի պես, աղբյուրի պես պիտի լինես, որի ջուրը չի պակասում, քեզանից ծնածները հին ավերակները պիտի շինեն, նախկին գործերու հիմերը պիտի վերականգնես, դու փլվածները նորոգող և բնակության համար ճամփաներ շտկող պիտի կոչվես։ Ահա ես այն մարգարեն տալիս եմ մի քանի շատ պարզ գործեր, որ հավատացյալները պիտի անեն, տեսնում ենք, որ մեծ-մեծ բաներ չի, սովածին կերակրել, հա, աղքատին տուն ընդունել, մերկին հակցնել, այսպես, այսպիսի բաներ, որոնք բարդ բաներ չեն իրականության մեջ, Տեր Աստվածը մեզանից բարդ բաներ երբեք չի պահանջում, պահանջում է այն, ինչ որ մենք կարող ենք անել։ Եթե ես այն մարգարեին այդքան էլ չենք վստահում, եկեք կարդանք, թե Հիսուսը ինչ ա պատմում Դատաստանի մասին։ Այն ժամանակ թագավորը իր աշկողմը եղողներին պիտի ասի. «Եկեք իմ հորս որսնածները, աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված թագավորությունը ժառանգեցեք»։ Վասնզի սովածացա ինձ ուտելիք տվեցիք, ծարավեցի ինձ խմեցրիք, օտարական էի ներս առաք, մերկեի ինձ հագցրեցիք, հիվանդ էի ինձ այցի եկաք, բանտի մեջ էի եկաք»։ Այն ժամանակ արդարները նրան պատասխան պիտի տան և ասեն, «Տեր, երբ ես սոված տեսանք և կերակրեցինք, կամ ծարաված ու խմացրեցինք, երբ քեզ օտարական տեսանք ու ներս առինք, կամ մեր և հակցրեցինք, երբ քեզ հիվանդ կամ բանտի մեջ տեսանք և քեզ եկանք»։ Թագավորը պատասխան տալով պիտի ասի նրանց, «Ճշմարիտ ասում եմ ձեզ, քանի որ իմ այս եղբայրներիցս ամենից պստիկին մեկուն արեցիք, ինձ արեցիք»։ Այն ժամանակ ձախ կողմը եղողներին էլ պիտի ասի, «Մեկնի գնացեք ինձնից անիծյալներ, հավիտենական կրակի մեջ, որ պատրաստված է Սատանայի ու իր հրեշտակներին, որովհետև սովածացա ինձ ուտելիք չտվեցիք, ծարավեցի ինձ չխմացրիք, օտարական էի ինձ ներս չարիք, մերկ էի ինձ չհակցրեցիք, հիվանդ էի ու բանկի մեջ էի ինձ տեսնելու չեկար»։ Այն ժամանակ նրանք էլ պատասխան պիտի տան և ասեն, «Տեր, երբ տեսանք քեզ սոված կամ ծարավ կամ օտարական կամ մերկ կամ հիվանդ կամ բանկի մեջ և քեզ սպասավորություն չարեցինք»։ Այն ժամանակ պատասխան պիտի տա նրանց ու ասե, «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որովհետև ինչ որ սրանցից ամենն պստիկնային մեկին չարեցիք, ինձ էլ չարեցիք»։ Նրանք պիտի գնան հավիտենական տանջանքը, իսկ մյուսները հավիտենական կյանքը։ Ահա տեսնում եք, որ Պողոս առաքյալը ասում էր, որ մենք բոլորս պիտի պատասխան տանք, կանգնենք Քրիստոսի աջյանի առջև, ես այն մարգարեն ասում է, թե ինչ է ճշմարիտ ծոմապահությունը, ինչպես մեր կյանքերը պիտի փոխվի։ Նույն բանը հաստատում է Տեր Հիսուս Քրիստոսը իր այս պատմության մեջ, և նա մանրամասն նկարագրում է, թե ինչպես պիտի լինի հավատացյալների դատաստանը։ Եվ այստեղ շատ ցավալի մի բան ենք նկատում, որ Տեր Աստվածը երբեք չի ասում, «Դու արդյոք Սուրբ Հոգով լեցված հրաշներ արեցիր, թե չէ, դու արդյոք լեզուներ խոսեցիր, թե չէ, արդյոք աղոթեցիր, հիվանդները բժշկեցին, թե չէ, արդյոք ավետարանով լցրեցիր, արդյոք եկեղեցիներ հիմնեցիր, արդյոք միսիոներություն»… Այսպիսի բաներ չկա։ Ինչ է հարցնում հավատացյալներին? Մարդկային բաներ, հասարակ մարդկային բաներ, որ նույնիսկ անհավատները անում են իրենց սիրելիներին։ Միթե մենք հավատացյալներս հասարակ մարդկային բաներ չենք անելու կամ չենք անում, փաստորեն չենք անում, որ Դատաստանի օրը Աստված սենց բաները հարցնելու մեզ, հա, ասել ես սովածին կերակրեցիք, թե չէ, սա մարդկային հասարակ բանա, պետք չի հավատացյալ լինել, որ ես բանը անել, կամ հիվանդին այցելություն գնացիք, թե չէ, ծարավին ջուր տվեցիք, թե չէ, հա, տեսեք, որ փաստորեն մենք հավատացյալներով նույնիսկ են հասարակ մարդկային առաքինությունները չենք ունենալու կամ չունենք, կամ եթե չունենք այսօր, եթե Աստված խոսում է իմ կամ քո սրտի հետ, տեսնենք ինչ է, ինչպես պատահեց, որ մենք Քրիստոսի ավետարան ունենալով, Քրիստոսի Սուրբ Հոգին ունենալով, Քրիստոսի շնորը, նվերը ունենալով, հասարակ
մարդկային բաներ չունենք եւ անմարդկային ենք մեր եղբայրների, մեր քույրերի հանդեպ։ Ինչպես է սա լինում։ Սա հարց է, որ տալիս են թե ինձ, թե ձեզ բոլորին, որ լսում եք այս պատմությունը։ Տեսեք, ձեր Աստվածը, Հիսուս Քրիստոսը երբեք վաղ բաներ մեզանից չի պահանջելու։ Դեպ դատաստանի օրը, ահա այսպիսի հարցեր է տալու մեզ։ Եվ թե այս արդարները, որոնք այս բաները արել էին, թե այս հավատացյալ, բայց ոչ արդարները, որոնք այս բաների մեջ թերացել էին, տեսնում ենք, որ Քրիստոսին Տեր են անվանում։ Այսինքն երկու մարդիկ են, երկու տեսակներն են, այսպես ասած, հավատացյալ եղբայրներ եւ քույրեր էին, սակայն Տեր Աստվածը նայում էր իրենց եւ տեսնում էր իրենց գործերը եւ ըստ գործերի իրանք պիտի դատվեին։ Երեք ճամբարի մեջ երիտասարդների հետ, որ դասեր էինք անցկացնում ապագա ճամբարների համար, հիշեցի իմ ապաշխարությունը, հիշեցի իմ առաջի, ոչ թե ապաշխարությունը, այլ հիշեցի իմ առաջի անգամ, որ եկա քարոզի եւ այդ քարոզը, որ լսեցի, Մալացիայի այն փոսու մեջ, ովքեր որ մի քիչ մեծահասակ են եղել այնտեղ, գիտեն, երբ որ մտա այդ իմ ընկերներն էին հրավիրել ինձ, գնացինք, նստեցինք, Համլետ եղբայրը քարոզեց եւ քարոզը սա էր առակած գրքից, գնահուցույլ մրջունին տես, որ ոստիկան չունի գլխին, հա, բան չունի գլխին, բայց ձմեռվա իրապաշարը ամառվային ցավակում է եւ այլն, եւ Համլետ եղբայրը քարոզում էր, որ Տեր Աստվածը մարդուն մրջունի մոտ ավարկում, մեծ տեղեր չի ուղարկում, բան, այսպեսի մոտավորապես քարոզ էր, շատ լավ հիշում եմ, որտեղ դուրս հեշտ չեկավ, ասեցի, միթե Աստվածը շնչի մեջ այս մրջունի բանի մասին գրած, ով չգիտի, որ մրջունը աշխատասեր է եւ այլն, այս հասարակ բան է, միշտ թվում էր, թե Աստվածը շնչի մի հատ ճորոմ մորոմ, ես միշտ պիտի լինի, որ մենք կարթանք չհասկանանք, վախենանք այդ չհասկանալուց, այսպես ինչ-որ ստերեոտիպ կար մոտս, բայց Համլետ եղբայրը ասում էր, որ մրջունի մոտ ավարտում, հետո որ ինչ-որ հանգամանքներ անցան, բան, տարիներ անցան, դարձի եկա, ապաշխարեցի, բա, տեսա, որ էլի Տեր Աստվածը խոսում է եզից, խոսում է եշից, որոնք տեսան, ճանաչեցին տիրոջ մսուրը, ճանաչեցին տիրոջը, բայց Իսրայել ժողովուրդը չճանաչեց Աստծուն։ Էլի Աստված մարդկանց համեմատում էր անասունների հետ, այնտեղ համեմատում էր միջատների հետ, տարինակ համեմատություններ է, որովհետև մարդը, մենք գիտենք, Աստծո նմանությունով եւ պատկերով աստեղծված է, մարդուն պետք չի համեմատել անասունի կամ առավել եւս միջատի հետ, բայց Աստված համեմատում է, որովհետև Աստծո ստեղծածները, այդ անբան անասունները, միջատները, ինչ որ Աստված դրել է իրանց մեջ բնությունից, այս իրանց բնական բոլոր բաները կատարում են, Աստծո բոլոր հրամանները կատարում են, բոլոր միջատները, անասունները, քամին, ծովը, ժայռը եւ այլն, եւ այլն, որոնք անբան են եւ այսպես բնության տարեշքներ են եւ այլն, անասուններ են, իսկ մարդիկ, որոնք Աստծո նմանություն եւ պատկեր ունեն, որոնք համեմատած բնության մեջ կարելի ասել Աստվածներ են, անասուններից, միջատներից ավելի վատ են իրենց պահում եւ Աստծո ձայնը առհամարում են եւ չեն կարողանում լսել եւ Տիրոջ հրամանները չեն կարողանում կատարել։ Շատ ցավալի բան է սա։ Շատ ցավալի է, ասելի եղբայրներս եւ քույրերս, Տեր Աստված այսօր մեզ ասում է, որ դուք մարդ եղեք, ես ձեզ մարդ եմ ստեղծել, մարդկային բան, այսպես վարք ունեցեք, մարդկային կյանք ունեցեք, որովհետեւ դատաստանը գալու է, եւ ինքը մեզ ասում է, երբ որ քարոզում ենք Պողոս առաքյալից, Պետրոս առաքյալից, ասում ենք Պողոսը ես արեց, Պետրոսը ես արեց, Հովանեսը ես արեց, Հակոբոսը, մենք մտածում ենք, հա դա էդի Պողոսն է, այնի Հակոբոսն է, այնի Հովանեսն է, կամ ես ինչը բանն է, Գրիգոր Լուսավորիչն է, այն մեկը Նարեկացին է, ես միթե ես Նարեկացի եմ, միթե ես Պողոս առաքյալ եմ, միթե ես Գրիգոր Լուսավորիչ եմ, որ ես գործեր անեմ։ Դրա համար Տեր Աստված ասում է, դու Գրիգոր Լուսավորիչ չես, Նարեկացի չես, բայց տեսնես, որ միջատն էլ ա իմ ասածանում, անասունն էլ ա իմ ասածանում, դու շատ ավելի բարձր ես միջատից ու անասունից, դու կարող ես իմ ասածներ անես։ Աստված մեզ ստեղծել ա այնպես, որ մեր ներս այնպեսի հոգի ա դրել, որ կանչում ա, կա ձգտում ա Աստծուն, եւ մենք պիտի Աստծո արածներ անենք, սակայն մարդը իր մեղքերի պատճառով, իրան, ինչպես Աստծո խոսքն ասում, մեղք գործեցինք եւ անբան անասունների նմանվեցինք, չնայած տեսնում ենք, որ նույնիսկ անբան անասուններով չենք նմանվել, իրանցից ավելի վատ ենք եղել։ Այսօր Տեր Աստված ուզում է, որ մեր մարդկային այս արժանապատվությունը, եթե ուզում եք այս բառը լսեք, մարդկային արժանապատվությունը մենք վերականգնենք, այն Աստվածային արժանապատվությունը, որ Աստված տվել է մարդուն, եւ մենք մեր սիրտը պիտի փոխենք, մեր միտքը պիտի փոխենք, ինչ որ Աստծո խոսքը ասում է մեզ, հենց այդպես ուղղակի պիտի անենք,
որպեսի Դատաստանի օրը լսենք այս խոսքը, որ ասեց ապրես հավիտենականությունից առաջ պատրաստվել եք համար այս թակավությունը արի մտի։ Հանգած չլսենք, որ ես ձեզ չեմ ճանաչել, անիծյալներ, գնացեք եւ մտեք Սատանայի եւ նրա հրեշտակների համար պատրաստած դժոխքը, որտեւ այս խոսքերը լսելու են։ Երանի թե արդարների դասում լսենք այս խոսքերը, երանի թե մտնենք հավիտենական կյանքը, այլ չմտնենք հավիտենական դժոխքը, որտեղ լինելու է լաց եւ ատամների կրճտոց։ Թող Տերը օրհնի մեզ, որպեսզի Աստծո թված այս հասարակ պատվիրանները մենք մեզանից չբարձրացնենք, հապա կատարենք, որպեսզի այս տնտեսությունը, որ Տեր Աստվածը տվել է մեզ, թե մեր ընտանիքի, թե մեր եկեղեցու, թե մեր պետության համար լինի օրհնություն եւ Տերը փառավորվի մեր ամեն մեկի մեջ եւ մեր եղբայրակության մեջ, հավիտյանս հավիտենից, ամեն։